պահպան ճանապարհահատվածում ադրբեջանցիները հնարկետ են դրել ոստիկանական, այդ մասով հայ իշխանություններն ինչ են անում, ինչ քայլեր են ձեռնարկում, միայն ԱԱԾ-ն է հաղորդագրություն տարածել, ոչինչ հայտնի չէ այդ մասին։ Արդեն նշեցիք, որ ազգային հավատակության ծառայությունը հայտարություն է տարածել, և այս պահին ես կսամարփակվեմ ազգային հավատակության ծառայության տարածած հայտարարությամբ և հավելյալ մեկնաբանություն չեմ անի, երբ նոր մեկնաբանության անհրաժեշտություն լինի, ապա մեր համապատասխան կառույցները հանդես կգան հայտարարությամբ, և եթե կարիք լինի հավելյալ մեկնաբանություն անելու, ապա այդ դեպքում ես կամ մեր պատգամավորները ևս հավելյալ մեկնաբանություն կանեն։ Թույլ տվեք այս պահին սահմանափակվել ԱԱԾ-ը տարածած պաշտոնական հաղորդագրություն։ Այս հաղորդագրությունը չեք տարածում, թե չեք տիրապետում տեղեկությանը։ Ես նորից եմ նշում, ազգային հավատակության ծառայությունը տարածել է հաղորդագրություն, և այս պահին ազգային հավատակության ծառայության տարածած հաղորդագրությունից զատ ես մեկնաբանություն չեմ տալիս։ Մի բան ճշտակա դուք կխնդրեմ, ազգային հավատակության ծառայության հայտարարության մեջ նաև նշված է, որ քայլեր են ձեռնարկվում իրավիճակի կարգավորման վերաբերյալ։ Ինչ է ենթադրում կարգավորումը, պարոն Կոնջարյան։ Պարոն Կիրակոսյան, ես նորից եմ նշում, դուք հիմա տալիս եք հարցեր, որոնք ենթադրում են, որ ես պիտի տամ մեկնաբանություններ, որոնք որ վերաբերում են այն հարցին, որի շուրջ ես արդեն նշեցի, որ այս պահին ԱԱԾ-ի տարածած հայտարարությունից զատ չեմ կարող մեկնաբանություն անել։ Պարոն Կոնջարյան, կներեք, բայց հիմա ազգը անորոշության մեջ է։ ԱԱԾ-ն տարածել է ոչինչ չասող 4 տողանի հայտարարություն, իշխող քաղաքական ուժի առանցքային ներկայացուցիչները ոչինչ չեն մեկնաբանում, և հիմա այս ֆորս մաժորային իրավիճակում ոնց է։ Պարոն Կիրակոսյան, ես ձեր տված հարցին պատասխանեցի։ Մի բան ճիշտ եք, Դորիս Կապան Մարիուղին դուք հայկական սուվերեն տարածք համարում եք Հայաստանի։ Հաջորդ հարցը, հարգելի գործընկերներ, որովհետև այս հարցի մեկնաբանության մասով ես ասացի, որ որևէ մեկնաբանություն չեմ անում։ Հարգելի լրագրողներ, այլ հարցեր ունեք, այլ հարցեր կան, եթե կան այլ հարցեր, ես ձեր հարցերին պատասխանեմ, եթե ոչ, ես վերադառնամ նիստի։ Ես նորից եմ կրկնում, այս հարցի վերաբերյալ որևէ հավելյալ մեկնաբանություն այս պահին ես չեմ կարող տալ։ Եթե կլինի հավելյալ մեկնաբանության անհրաժեշտություն և նաև նոր մեկնաբանություն և նոր տեղեկատվություն, ապա պատկանմարմինները հանդես կգան հայտարարության։ Այլ հարց, այս մասով կան։ Չէ, այլ հարց է։ Այլ հարց, այս մասով կան, հարգելի գործընկերներ։ Ես հիմա մի րոպե։ Գոնե դատապարտում եք ադրբեջանցիներին։ Հարգելի պարոն Կիրակոսյան։ Ես ձեզ նորից նշեցի, այս հարցի մասով մեկնաբանություն այլևս չեմ տալիս։ Եթե դուք ունեք այլ հարց, ես լրագրողներ, հարգելի լրագրողներ, ես կարծում եմ, որ ես շատ նորմալ հոդաբաշխ հայերենով արտահայտվում եմ, եթե դուք այլ հարց ունեք, ես ձեր հարցերին կպատասխանեմ, եթե ոչ, ես վերադառնամ նիստերի դալի։ Մեկնաբանություն խնդրենք, եթե դուք իշխանություն եք, մեր իրավիճակը այս է, ի՞նչ հարցերից հարցեր տան, կամ ընդհանրապես ո՞ն հարցն է։ Ես չէ, որ հասկացա, շատ լեգիտիմ, դուք լեգիտիմ հարց եք տալիս, հիմա ես նշում եմ, հարգելի գործընկերներ, կան կոնկրետ լիազոր և պատկան մարմիններ, որոնք որ այս մասով աշխատանք են տանում, և առաջնային կերպով մեկնաբանությունները գալիս են այդ մարմիններից։ Երբ որ կլինեն այլ հաղորդագրություններ, այդ ժամանակ մենք բոլորս կծանոթանանք, և այդ ժամանակ եթե անհրաժեշտություն լինի նաև, մենք հանդես կգանք մեկնաբանություններով։ Ավելին, նաև մի րոպե, դուք ձեր տված հարցի պատասխանը ուզում եք լսել։ Դրանից զատ, դուք այսօր տեսակ, որ ընդդիմադիր խմբավորություններից մեկի կողմից առաջարկ հնչեց, որպեսզի ազգային ժողովում փակ քննարկում արվի համապատասխան գերատեսչությունների ներկայացուցիչների մասնակցությամբ, ԱԱԾ-ը, պաշտպանության նախարարություն և այլն, և ԱԺ-ի նախագահն էլ ըստ էության առաջարկեց գրավոր դիմել, և մենք քննարկենք, հասկանանք, հիմա բնականաբար պարզ է, չէ, որ մեր քաղաքական մեծամասնությունը, այդ թվում ես, պիտի այդ քննարկումներին մասնակցենք և որոշում կայացնենք այդ քննարկման անհրաժեշտության և նպատակահարմարության վերաբերյալ, և եթե հանդիպումը կայանա, ապա պիտի հրավիրենք համապատասխան գերատեսչությունների ներկայացուցիչներին, ովքեր կգան, և այստեղ նաև կներկայացնեն քննարկման ժամանակ ինֆորմացիա։ Հիմա ես, քանի որ չեմ տիրապետում այն տեղեկատվությանը, թե արդյոք ընդդիմադիր խմբակցությունները իրենց, ընդդիմադիր Հայաստան խմբակցության ներկայացուցիչները գրավոր առաջարկով դիմեցին, ենթադրում եմ, որ դիմել են, և քննարկում տեղի կունենա հանդիպման նպատակահարմարության մասով, և եթե որոշի, որ հանդիպումը արվում է, ապա հանդիպումը կարվի, և այդտեղ բնականաբար պատգամավորները
բոլոր պատգամավորները նաև հանդես կգան այս հարցերին։ Ես այլ հարց ունեմ Սյունիքի հետ կապված։ Սուվերեն պետության տարածքում։ Ջորջ ջան, կարող եք մի քիչ այն կողմ տանել։ Դուք անցած Բեռնատարին հիմա այլ ադրբեջանական հերակետում։ Գրիգորյան, չէ՞։ Գևորքյան։ Գևորքյան, Տիկին Գևորքյան, ես նոր երևի դուք մի քիչ ուշ եկաք։ Ես արդեն ասացի, որ այդ հարցի կապակցությամբ որևէ հավելյալ մեկնաբանություն չեմ տալիս։ Նորմալ է, որ մարզպետը նկարել է, իմացել, որ այդ հերակետի համար սպասելի էր, որ նման իրավիճակ կլինի, որովհետև կառավարության նիստերից մեկը։ Դուք էլի, դուք նորից տալիս եք հարց, որի նպատակը դուք տալիս եք նորից հարց, որի նպատակը մեկնաբանությունն է այն հարցի շուրջ, որի կապակցությամբ ես արդեն հայտնեցի իմ կարծիքը։ Կարող եք այսինքն ձեր խոսքը ձևակերպել մի նախադասությամբ, որ ԱԱՀ-ի հաղորդակցությունից բացի այդ բան դուք այս պահին չունեք։ Այս պահին, տեսեք, այս պահին ես համանախագվում եմ Հայաստանի Հանրապետության ազգային ավտակության ծառայության տարածած պաշտոնական հաղորդագրությամբ։ Վստահաբար ես ներողություն Ես նոր կարող եք մեկնաբանել դա։ Հաղորդագրության մեջ նշված է ադրբեջանական անվանումով որոտանի դասավորի տարածքը։ Ես հիմա ձեր հարցին չեմ պատասխանելու, որովհետև ես ձեր գործընկերոջ հարցին եի պատասխանում։ Լավ, դուք ձեր գործընկերոջ հարցը հարգում եք, ինքը հարցը տվել, ես իրեն եմ պատասխանում։ Մեր գործընկերը դեմ չէ որ պատասխանի։ Ձեր գործընկերը հարցին այնուհետև ձեր գործընկերը ասում է, որ պատասխանեմ իրեն հարցին, հա։ Տեսեք, ես նորից եմ նշում, դուք ասում եք, որ դրանից բացի չկա, հա, ինֆորմացիա։ Ես ասում եմ, որ բնականաբար տարվում են աշխատանքներ, ինչպես որ ԱԱՀ-ն նաև իր հայտարարության մեջ նշել է, դա նշանակում է, որ առաջիկայում կլինի, թե երբ կոնկրետ կլինի հայտարարություն, եւ բոլորս այդ հայտարարությանը ականատես կլինենք։ Այդքանը։ Ես կարծում եմ, որ դա շատ պրոֆեսիոնալ է, որովհետեւ ամբողջ աշխարհում նման, երբ որ լինում է իրավիճակ, որ ենթադրենք իշխանության որևէ ջուղ կատարում է պաշտոնական հայտարարություն, քաղաքական իշխանությունը այդ իշխանության կոնկրետ տվյալ պրոֆիլային գերատեսչության հայտարարությունները հղում է անում որպես եղած պաշտոնական հայտարարություն։ Եվ երբ որ անհրաժեշտություն է առաջանում այլ մեկնաբանության եւ այլ հայտարարություն, ապա այդ պահին հնչում է նոր հայտարարությունը մեկնաբանություն։ Քաղաքական խմբակցության ղեկավար իշխող ձեզ երկու կարճ հարցում եմ։ Ա. Սյունիքում ապագա կա եւ Բ. Սյունիքում փակ ճանապարհներով ապագա կա։ Սյունիքում միանշանակ ապագա կա, ամբողջ Հայաստանում ապագա կա, Արցախում ապագա կա։ Իսկ փակ ճանապարհներով հարգելի գործընկերներ, հարգելի գործընկերներ, խնդրում եմ այլ հարց ունեք։ Որ երրորդ դեպքն է, երբ ադրբեջանական տեղանուններ։ Ես երևի քիչ բարձրանամ վերև, որովհետև դուք անթադ մոտեցնում եք ձեր փոսափողները։ Խնդրում եմ, բայց դուք պահեք ձեր դիրքում, հա։ Վարչապետը նույնպես ադրբեջանական տեղանուններ օգտագործեց, որը բավականին թեժ քննարկումների տեղի կա։ Հիմա տեսեք։ Տեսեք, բոլոր հայտարարությունների մասով հարգելի գործընկերներ, որպեսզի լինի իմ կողմից ավելի ճշգրիտ եւ պրոֆեսիոնալ, ես հղում եմ անելու բոլոր լրացուցիչ եղած միջև հիմա պաշտոնական հայտարարություններին։ Ձեր նշածի մասով եւս եղել են մեկնաբանություններ եւ ես խնդրում եմ ծանոթանալ այդ մեկնաբանություններին։ Ի՞նչ մեկնաբանություն։ Այլ հարց։